հանրապետության ստանալու համար հարցումը դնել է ԱԳՆ-ին, ինչ օգնության մասին է խոսքը, տեխնիկական թե մասնագիտական։ Տարատեսակ սկսած մասնագիտական զուտ կազմակերպական առումով վերջացած կոնկրետ աշխատող բժիշկների եւ մենք արդեն ունենք պլանավորված այցեր, Ֆրանսիայից ունենք 10 բժշկի այց վաղը հատուկ չվերթով, Լիտվայի կառավարությունն է մեզ պատրաստ օգնել, դրանք էլ հավանաբար մի շաբաթ կայցել են, կան նաև Ռուսաստանի Դաշնությունից ցանկություն հայտնած բժիշկներ մոտ 50 հոգի, որոնք էլի կրկին կայցել են ամենայն հավանականությամբ եւ տեղում կաշխատեն մի քանի շաբաթ։ Նաև առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական գրասենյակի հետ են բանակցությունների մեջ երկու տարբեր ուղղություններով բժշկական արտակարգ իրավիճակների համար հատուկ ստեղծված թիմերի այցելության հետ կապված, հավանաբար դա կլինի կամ լեհական թիմ, կամ իսրայելից, որոնք մեծ փորձ ունեն տարբեր երկրներում, նրանք հիմա օգնում են երկրներին, բայց այդ որոշումը դեռ վերջնական չի ու նաև ժամկետների մասին ԱՀԿ-ի մասով տեղեկություն չկա։ Պարոն նախարար, ես հասկանում եմ, որ դժվար է ինչ-որ առնու կանխատեսում անել, դեռ եթե տեմպն էլ էսպիսին է, բայց այդուհանդերձ, երբ նա որ կլինի խոսել վիրուսի էական կարծում եմ այդ թվերից է կախված, այսինքն բոլորս այդ պահը կտեսնենք, դա թաքուն չի անցնի եւ կանխատեսումները առաջին իսկ օրվանից շատ անշնորհակալ գործ են եղել այդ առումով, օրինակ ես քիչ առաջ մի կանխատեսման մասին ասացի, որ կանխատեսում էր, որ մենք 15000 պացիենտ պետք է ունենայինք հաստատված դեպք հունիսի 9-ին, բայց մենք ունեցանք 12-ին, ինչը լավ է, այն իմաստով, որ այդ կանխատեսումը չիրականացավ, կամ կանխատեսումը հաշվի չեր առել, օրինակ, վերջի օրերի մեր միջամտությունների ազդեցությունը, տեմպը, կարգապահությունը եւ այլն։ Մենք բազմաթիվ կանխատեսումներ ենք ունեցել հունիսի վերջը մինչեւ 500000 պացիենտ, 50000 պացիենտ եւ այլն։ Եվ հետեւաբար պետք է post-factum նայենք այդ ամեն ինչին, այսինքն երբ որ մենք շարունակական ունենանք արձանագրվող դեպքերի իջեցում կամ կայուն վիճակ եւ ակտիվ դեպքերի իջեցում, այսինքն բուժման մեջ գտնվող դեպքերի իջեցում, այդտեղ կարող ենք արձանագրել, որ մենք անցանք, բայց մինչեւ դա շատ դժվար է ասել։ Ինչ-որ հարց է, պարոն նախարար, քան որ պարբերաբար ասվել է, եթե ես ճիշտ եմ հիշում, որ Աշնանը կամ այդ սեզոնին արդեն հնարավոր է երկրորդ ալիք եւ այլն, եթե այս տեմպերն է շարունակվում, այսինքն Աշնան արդեն կամ եղանակների ծրտելուն պես ինչ է սպասվում, դա ինչ ձևով կարող է անդրադառնալ վիրուսի տարածմանը։ Պետքա տխրեցնեմ բոլորին, բոլոր սուր շնչառական վարակները Աշնանը ակտիվանում են տարբեր երկրներում, տարբեր սեզոնից, ջերմաստիճանից եւ կախված, մեր մոտ հիմնականում դա նոյեմբեր, նոյեմբերի վերջ, երբեմն նոյեմբերի սկիզբն է, որովհետեւ մարտից սկսում են ավելի շատ մնալ տներում, փակ տարածքներում, չօթափոխել սենյակները եւ ավտոմատ վարակման տեմպը աճում է։ Նույնը մենք տեսնում ենք նույն գրիպի սեզոնին, այլ սուր շնչառական վարակների սեզոնին եւ այո, վտանգը կորոնավիրուսի նույնիսկ այն հաղթահարած երկրների մոտ մնում է ուժեղ եւ մեծ, հենց զմերային սեզոնին ակտիվանալու առումով։ Եվ նաև այդ պատճառով է, որ մենք հզորությունները զարգացնելիս միայն հաշվի չենք առնում այս պահին ունեցող կարիքը, այլ նաև մենք էլ ենք պատրաստվում աշխատել, չնայած հիմա էլ խնդիրներ ունենք։ Պարոն նախարար, ձեր խոսքից այնուհանդերձ հասկանալի է դառնում, որ մի քանի օր արդեն թե բաց թե փակ տարածքներում պարտադիր դիմակների կրումը դեռ չեք կանխատեսել, թե ինչ արդյունք կտա այս քայլը ներդնելը եւ արդյունքը չկարողանալ հաշվարկելը, նոր քննադատության ալիք կարող բարձրացնել ձեր քայլերի նկատմամբ։ Դե եթե այդ տեսանկյունից նայենք, ամեն ինչ էլ կարող է քննադատություն առաջացնել, բայց եթե ապացուցողականության տեսանկյունից նայենք, ապա դիմակի լավ դիմակի էֆեկտիվ կրումը, այդ անպայման եկեք ֆիքսենք այդ երկու բառը՝ լավ եւ էֆեկտիվ, բերում է միանշանակ վարակելության եւ տարածվածության անկման, այսինքն դա ապացուցված է։ Հաշվարկների բացակայությունը նկատի ունի, հաշվարկների մակների պարտադիր։ Հաշվարկների հաշվարկներ կարող են լինել ինչ-որ հետազոտությունների մեջ, բայց երկրի թվերի վրա հաշվարկներ անելը շատ դժվար է, որովհետեւ այդ լավն ու էֆեկտիվը չես կարող չափել։
Օրինակ, որովհետև կարող եմ ձեզ քննադատել, որ եթե չեք չափին եւ այլ քայլեր, օրինակ դուք ավելի խստացումների մասին խոսեք, դրամաբանության կարգը չեք արել ժամանակին, էլի ձեզ կարող են մեղադրել դանդաղ նույն դրամաբանությամ կարելի է օրինակ ասել, ինչի չեք չափել ինտերլեյկինների բլոկատորների ազդեցությունը ցիտոկինային փոթորիկի ժամանակ կոնկրետ Հայաստանում եւ ինչու ինչ ոնց է դեղը տալիս հիվանդներին, ապացուցված է տալիս են։ Այսինքն կան հանրային առողջապահական միջոցառումներ, որոնք ապացուցված են, որ ազդում են, եւ դիմակների կրումը դրանցից մեկն է։ Ձեռքերի լվանալը վաղուց ապացուցված, որ ազդում են, ու դիմակների կրումը լավ վաղուց ապացուցված, բայց կարիք չի եղել եւ կրվել է միայն բժշկական հաստատություն։ Հիմա մենք օրինակ բերեմ, ինչ են բժիշկները վիրահատելու դիմակ կրում։ Կարեք ինձ ասեք։ Դե ես ասում եմ, որպեսզի չվարակեն հիվանդին, իրենց ասենք արտաշնչած օդում եղած բակտերիաներով կամ վիրուսներով։ Հիմա մենք բոլորս դիմակներ ենք գրում, որպեսզի իրար չվարակեն։ Հիմա դրա ազդեցությունը ինչպես կարող է, քանի օր հետո կարող է հայտնի դառնալ։ Օրերի մասին։ Ձեր խոսքից հաստատվում է, որ դուք չունեք դեռ այդ հաշվարկը։ Նայեք, մի հատ մեծ խնդրեմ կա այդ հաշվարկները անելու մեջ։ Դժվար է չափել կամ անհնար է գրեթե չափել գիրառելության էֆեկտիվությունն ու դիմակների որակը։ Այսինքն հիմա եթե ենթադրենք, եթե մենք ենթադրենք, որ բոլորը կրում են ճիշտ դիմակ եւ ճիշտ են կրում, ապա կարող եմ ասել, որ 7 օրից հետո մեր մոտ էական անկում կգնա, որովհետեւ 100% ճիշտ դիմակը 100% ճիշտ կրելու դեպքում բոլորի կողմից ճիշտ դիմակը այս դիմակն է, բոլորի կողմից, այո, երաշխիք անջրանթապան դիմակը բոլորի կողմից բերում է վերարտադրողական ցուցանիշի 1-ից իջեցման։ Իսկ 1-ից իջեցումը նշանակում է, որ 10 մարդը շարունակում է վարակել 9 մարդու, 8 մարդու, 8-ը 7-ի, 7-ը 6-ի եւ այդպես շարունակում։ Եվ հակառակը, եթե ճիշտ չես կրում, ապա ցուցանիշը մնում է 1-ից բարձր, օրինակ մեր գնահատականներով հիմա ինքը տատանվում է 1-ից 2-ի շրջանում, որը էլի բարձր է, իսկ ընդ տարածվում է դեռ վարակը։ Մեզ անհրաժեշտ է բոլորով այդ ցուցանիշը իջացնել 1-ից ներքև, բայց դրա չափելը, թե արդյոք մենք բոլորս 3 միլիոն մարդ կրում ենք ճիշտ դիմակ եւ ճիշտ են կրում, պրակտիկորեն անհնար է։ Պարոն նախարարի դեպքում ինքը դրական ալիսությունը տվել է, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Ենթադրվում է, որ պետք է տա։ Ինչու է դա խորուրդ տրվում, եթե էֆեկտիվությունը այդուհանդերձ ունի։ Որովհետեւ դրա բացակայությունը ավելի վատ է, քան ոչ էֆեկտիվ։ Այն հաշվարկները, որի մասին վարչապետն է խոսում, այսինքն երբ ասում է, որ 3 կանոնների միաժամանակյա պահպանումը կարող է բերել վարակի տարածման զրոյական ցուցանիշի, այդ դեպքում ինքը այդ պնդումը ինչպես է անում։ Ես հենց այն պնդումը անում։ Ես ընդհանրապես դիմակների մասին խոսեցի, բայց կա նաև եւս երկու կարևոր բան, որ շատ հեշտ է անել եւ մենք կարող ենք բոլորս պրակտիկորեն անել, դա ձեռքերը հաճախ ախտահանելն ու լվանալն է եւ իրարից հեռու կանգնել։ Ինձ մենք հիմա խախտում ենք այդ դուք ինձ ակսիոմատիկ բաների վրա եք կասկածում, ասենք դուք կասկածում եք, որ ձեռքերի լվանալը էֆեկտիվությունը դժվար է չափել, հարգելի մեր գործընկերներ, դժվար է չափել էֆեկտիվությունը, հնարավոր է չափել օրինակ դեղի, ենթադրենք տալիս ես մարդուն, ինքը կոնկրետ 100 օկու տալիս ես, տեսնում ես քանիսն է բուժվել։ Այս գործիքների էֆեկտիվությունը կոնկրետ երկրի եւ իրավիճակի վրա շատ դժվար է չափել։ Հետազոտությունների մակարդակում դրանք չափված են եւ էֆեկտիվ են եւ կանխարգելում են ոչ միայն կորոնավիրուսային հիվանդությունից, այլ մնացած բոլոր օդակաթիլային վարակներից։ Բարոյ նախարար, տեսեք, վերջին շրջանում իսկական կառավարության ներկայացուցիչներ դուք վարչապետ նշում եք, որ իտոն վարակակիրները տարածողներ են, վարչապետն այդ մասին խոսել է, բայց վերջին շրջանում, վերջին օրերին դա այդ կապված ինչ որ հակասություններ չկա։ Կա ոչ մի հակասություն, չկա ոչ մի տարածողներ համարվում են։ Եկեք ֆիքսենք մի կարևոր հանգամանք, կան բազմաթիվ անորոշություններ այս հիվանդության վերաբերյալ։ Օրինակ, հատ օրինակ վերան, որ պարզենան։ Ասիմպտոմ, մեր սեփական փորձից էլ օրինակներ բերեմ եւ հետո մի քիչ գիտական օրինակ բերեմ։ Մենք ունեցել ենք պացիենտ ասիմպտոմ, որ իր հետ նույն սենյակում ապրող մարդուն չի վարակել, եւ ունեցել ենք ասիմպտոմ պացիենտ, որ վարակել են։ Հետևաբար երկու տարբերակն է հնարավոր է։ Բայց ասել ասիմպտոմ հիվանդները համաճարակաբանական առումով ինչքան կարևոր են տարածման առումով, այդտեղ կա ակադեմիական մեծ բանավեճ աշխարհում, որովհետև եղել են հետազոտություններ, որ ասում են, այդքան էլ կարևոր չեն, կենտրոնացեք հիմնականում սիմպտոմ ունեցող մարդկանց վրա, եւ եղել են հետազոտություններ, որ ասում են, գիտեք, տարածման 50%-ի մեղավորը ասիմպտոմ քաղաքացիներն են, որոնք որ չգիտեն իրենց հիվանդության մասին եւ ակամայից տարածում են, բայց
անորոշությունները գնում են ավելի խորը, օրինակ, հիվանդության զարգացման համար մարդուն հաճախ է վիրուսների քանակ ստանալ եւ տարբեր հիվանդությունների համար տարիների ընթացքում այդ քանակը որոշվել է, օրինակ հեպատիտ B-ով վարակվելու համար, որը աուտակաթիլային չէ, ալյունով է փոխանցում, մի քանի վիրուսը ամբողջությամբ բավարար է, մի քանի 1 2 3 օտակաթիլային վարակների համար դրանք հիմնականում հարյուրավոր, հազարավոր, երբեմն միլիոնավոր վիրուսներ են։ Բայց մենք կորոնավիրուսի դեպքում դեռ չգիտենք այդ հարցի պատասխանը։ Դա ինչու եմ ասում, տեսեք, որտեղ ասիմպտոմ քաղաքացին օրինակ չի փրշտում։ Բացարձակ որևէ սիմպտոմ չի ունենում։ Կներեք, էլի, չի հազում, դա եթե ասում ենք ասիմպտոմ նշանակում է չունի սիմպտոմներ, չի հազում, հետևաբար քիչ է արտաբերում։ Արտաշնչելուց ընդհանրապես արտաբերում, որ մենք չգիտենք այդ արտաշնչած օդի մեջ եղած վիրուսների քանակը բավարար է մի մետր հեռավորության վրա մարդու մոտ հիվանդություն առաջացնելու համար։ Եթե մենք այդ ինֆորմացիան ունենայինք, մենք հստակ կարենք ասենք, գիտեք, ասիմպտոմ հիվանդը 2 մետրից վարակիչ չի, ինչքան ուզում եք շփվեք ասիմպտոմ հիվանդի հետ բաց պատուհանով, բայց մենք այդ ինֆորմացիան չունենք, դեռ ոչ մեկ չունի։ Այդ գիտելիքը զարգանում է տարիների ընթացքում։ Մենք օրինակ կարմրուկի մասին գիտենք շատ բան, որովհետև 50 տարի է կարմրուկը ուսումնասիրվում, այթե ոչ 100 տարի։ Նույնը գրիպի մասին, գրիպի մասն է շատ ինֆորմացիա գիտենք, որովհետև գրիպն էլ է վաղուց ուսումնասիրվում։ Կիմանանք ավելի հստակ կլինի, բայց ակնհայտ է, որ եթե մենք բոլորս ենք պաշտպանվում, պաշտպանվում ենք նաև թե ասիմպտոմներից, թե սիմպտոմներից։ Հետո ստեմ մի հատ կարևոր հանգամանք, ասիմպտոմը այնց 100% սահմանում չի։ Դու կարաս ունենաս մի հատ մի օր ջերմություն, չֆիքսես այդ ջերմությունը, մտածես դե թույլ ես բան եւ այլն, չչափես, ու դու պարզվի կորոնավիրուս ունես, ու քեզ համարում ես ասիմպտոմ, բայց այդքան էլ ասիմպտոմ չես, որովհետև ունեցել ես սիմպտոմ, գոնե մի օր, մի ժամ եւ այլն։ Ու հիմնականում այդպես է բանը։ Նախար ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող կորոնավիրուսով վարակակիրների թիվ կհրապարակեք։ Ես երեքվա թիվը կարող եմ հրապարակել, որտեղ այսօրվանը չունեմ, այսինքն այսօրվանը ժամը 2-ին ա լինում, հիսա ասեմ 7-ը։ Եվ մահճակալային ֆոնդի վիճակը կասեք այս պահին վերակենդանացման մահճակալները, հա, ծավալակարծեք հերիք։ Մահճակալները այս պահին դեռ հերիքում են։ Շարախոսը չի աշխատում, ստեղ լավ մոտավորապես 10 թվերը ինչ որ հիշում եմ։ Հոսպիտալացման կարիք ունեցող քաղաքացիների թիվը ավելի տանելի է եւ նրանց մեջ չկան ծայրահեղ ծանրեր եւ ծանրեր, որոնք կարիք ունեն տեղափոխման, հիմնականում միջին ծանրության քաղաքացիներ եւ այդ հոսքը անընդհատ տեղի ունենում, քաղաքացիները դուրս են գրվում եւ նորերը ընդունվում են։ Ծայրահեղ ծանրների թիվը 3-ը դրությամբ 100-ին մոտ է եւ ծանրերի թիվը 420-ին մոտ է, մոտավորապես գումարային 524 հոգի, ինչը շատ մեծ թիվ է եւ այդ թիվը վերջի օրերին չի իջնում առնվազն եւ տատանվում է 500-ի շրջանակներում։ Մահճակալային ֆոնդի ծառայողության առումով ռեանիմացիոն վերակենդանացման բաժանմունքներում էլ տեղ ունենք, սակայն կրկնում եմ, տեղ ունենալը ինքնին իրավիճակի դրական գնահատական չի կարող լինել, որովհետեւ մենք ծայրահեղ ծանրների մոտ ունենք մահացության մոտ 70%, ծանրների մոտ իհարկե ավելի քիչ եւ եւ թոքերի արհեստական օդափողության սարքերի վրա գտնվող քաղաքացիներ մոտ 90% մահացություն ունենք։ Հետեւաբար ասել, որ եկեք միայն մեծ հզորություններով բոլորին ընդունենք, դա կնշանակի չանել պատշաճ քայլեր այդ մարդկանց ինչքան որ շատ մարդ փրկելու ուղղությամբ։ Հետևաբար մեր միևնույն է, մեր ղեր նպատակը թվերը իջեցնելն է եւ ոչ թե հզորությունները բարձրացնելը։ Ներողություն եք խնդրել, նշելով, որ միգուցե որոշ իրավիճակներում որոշումներ կայացնելիս հապաղել եք, որ որոշումների մասին։ Ես անդրադարձել եմ արդեն այդ հարցին, չեմ ուզում նորից։